ընտանիքի անդամների թեմային այդ հարցին բավականին անհրաժեշտ է եղել, կանադանա այն հարցին, որ երեկ նա գրառում արեց վարչապետը, որ դանիական նամակի վերաբերյալ, հա, ինչ կարելի ասել, պատասխան, որ ես այդ հարցը բարձրացրել, և ցավոս է դա խորհրդարանում չեմ, թե չէ խորհրդարանում այդ հարցը կբարձրացնեի, թե ոնց է լավ, որ դանիական նամակի հրապարակման ժամանակ վարչապետը շատ սենց բարձր ոգևորությամբ պատմում էր, որ Դանիայում մենակ խորհրդարանի նախագահ ունի ծառայողական մեքենա, և այդ պատմությունը, հա, այնպես էր ներկայացնում, որ լավ, թող ազգային ժողովի նախագահի տեղակալներն ունենան, թող ազնաժողովի նախագահներն ունենան, բայց ժողովուրդ ջան, բայց մնացած 40 մեքենաները մեր հարկատունների հաշվին, ովքեր են այդ մարդիկ եղել։ Հիմա երեկ ինքը հրապարակել է թիվ, որ Հայաստանում աննախադեպ ռեկորդային ցուցանիշներով կրճատվել են ուրեմն ծառայողական մեքենաները։ Իմ ձեռքի տակ կա մի փաստաթուղթ, որում նշված են 48 մեքենաներ ազգային ժողովի սպասարկման համար, որոնց մեծ մասը Toyota Camry-ներ են, և այս 48 ավտոմեքենաները, երբ որ հաշվում ես, այսօրվա նախագահ, տեղակալներ, ֆրակցիայի ղեկավարներ և 10 հանձնաժողովի նախագահներ, այնտեղ մոտավորապես 30 ավտոմեքենա, եթե ոչ ավել, հա, հարց է առաջանում, պարոն վարչապետ, 30 ավտոմեքենա մեր հարկատուների հաշվին, ում են սպասարկում ազգային ժողովում, բայց սա դեռ ամենը չէ։ Մեր ունեցած տվյալներով, որոնք կառավարության պատասխանած տվյալներ են, պետական եկամուտների կոմիտեն ունի մոտավորապես 160 մեքենա ծառայողական։ Հիմա նույն լոգիկայով եթե շարժվենք, Նիկոլ Փաշինյանն ասում էր, ինչ են անում այդ վարչության պետերը, ժողովրդի փողերով, ժողովրդի հաշվին ծառայողական պատավաններով են ֆրկում։ Հիմա հարց, ՊԵԿ-ի ծառայողները և ավտոմեքենաների թիվը, ինչի է այդքան շատ։ Կառավարությունում գրանցված է 55 ծառայողական ավտոմեքենա, 55 ծառայողական ավտոմեքենա, մենակ վարչապետի աշխատակազմում, դա այն դեպքում, երբ որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդդիմադիր եղած ժամանակ հայտարարում էր, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի մաքսիմում 30-ից 35 ծառայողական մեքենա, կարող եք նայել արխիվային կապերը և այդ ելույթները, նա բացահայտ ամբյոնից կոչ էր անում, որ Հայաստանը չի կարող այդքան շռայլություն իրեն թույլ տալ, և պետք է ունենա ամենաշատը պետական հատուկ պահպանության ներքո գտնվող մարդիկ 30-ից 35 հոգի ծառայողական մեքենա և վերջ։ Այնինչ այսօր Նիկոլ Փաշինյանը դարել է վարչապետ, և միայն 55 ավտոմեքենա, խնդրեմ, համարները ավտոմեքենաների և քանակը և մակնիշները ծառայում են վարչապետի աշխատակազմի համար։ Նոր ձեռքբերված մեծ մասը, խնդրեմ, Kia Cerato, չգիտեմ, Toyota Corolla, Toyota Camry, BMW, Toyota Camry, Mercedes-Benz, Hyundai, նորմալ մեքենաներ, մի երկու հատ գազ 33, ինչ-որ կամ 31, ինչ-որպես մեքենաներ, մի երկու հատ։ Հիմա այս 55 հոգին ովքեր են, այս ազգային ժողովի հետ մնացած 30 հոգին ովքեր են, և ամենազավեշտալին, նախագահի աշխատակազմում Արմեն Սարգսյանը, որ պաշտոնական այցով շատ անգամ վերադառնում է Հայաստան և դեռ մեծ հարց է բացի դուրս ստորագրելուց և ընդհանրապես չգիտեմ ինչ-որ երկրներ գնալուց բացի ինչ գործառույթով է զբաղված այդ հսկայական աշխատակազմը, սպասարկում է 20 ավտոմեքենա։ Հիմա հարգելի ժողովուրդ, 20 ավտոմեքենա սպասարկվում է միայն նախագահի աշխատակազմի համար։ Նախագահի աշխատակազմի մասին որևէ մեկը լսում է, որևէ մեկը տեղյակ, ինչով են զբաղված, ինչ են անում, ընդհանրապես ինչ գործառույթներ են իրականացնում, բայց ժողովրդի հաշվին, ժողովրդի փողերով, այսքան մարդ կրկին պատավակներից է օգտվում, բայց հարցերը բարձրացնող դեռ ինչի չկա, բայց որ 30-35 մեքենա պետք է մնար Հայաստանում, հիմա ինչ է հավա, այդ նորից նույն բանն է, այսինքն, բայց երեկ ինքը հապաղակում է հետևյալ թիվը, որ Հայաստանը ռեկորդային ցուցանիշներ է գրանցել և 440 ավտոմեքենա ծառայողական կրճատվել է։ Հիմա 440 ավտոմեքենայի մասին ասեմ, դուք գիտեք, որ
թավշյա կառավարության ու տարբեր օպտիմալացված հիմնարկներ եղան, տարբեր կառավարության ստորաբաժաններ եւ այլն, ինչ որ օպտիմալացվեցին, ասենց ասեմ, նույնիսկ, չգիտեմ, մանկատներ, տարբեր բաներ, հիմնարկություններ եւ մեկի չգիտեք թե որ մեքենաներ են կրճատվել։ Այսինքն կարող է ինչ որ մի մարսպետարանի վրա կծված ինչ որ մի նիվա բան են արել, ասել են մենք բան ենք անում ենք բալանսից, հա։ Ազգային ժողովում ըստ տվյալների, այո, արել է կրճատվել, այն որտեղ շատ մարդիկ չունեն ծառայական մեքենա, ըստ թղթերի վրա երևում է, չէ՞ որ այդ ավտոմեքենաները կան։ Հիմա հարց այդ կրճատված ավտոմեքենաները, այդ որ այլևս չկան, այդ ծառայական ավտոմեքենաները, մենակ թիվը հրապարակելը, դա ոչ մի բան չի ասում։ Մեզ պետք է իմանալ, հասարակությանը պետք է իմանալ, այդ ինչ ավտոմեքենաներ են օտարվել, ինչ ավտոմեքենաներ են կրճատվել, ինչ մագնիշի են այդ ավտոմեքենաները, եթե դրանք շատ էժանագին հնացած ավտոմեքենաներ են, դրա մասին խոսալը զավեշտալի, եթե դրանք թանկարժեք մեքենաներ են, օրինակ Toyota-ներ, Toyota Camry-ներ, Corolla-ներ, ապա ինչ մեթոդներով են այդ մեքենաները օտարվել, վաճառվել, չգիտեմ, ինչպես է ձևավորվել այդ մեքենաների ճակատագիրը։ Հիմա ովքեր են այդ մեքենաների տերերը, դրանք վաճառվել են, չեն վաճառվել, պարկում են կանգնած, եւ ընդհանրապես ինչ մեքենաներ են, այսինքն մեզ պետք է 440 մեքենայի բացվածքը, ունենք հասկանալ դրանք ինչ մագնիշի էին, ու մեքենաներն էին եւ ուր են հիմա այդ մեքենաները։ Եթե վաճառվել են, որտեղ են այդ գումարները, եթե չեն վաճառվել, ինչ ընթացակարգի մեջ են եւ այլն։ Այսինքն մենք պետք է հասկանանք դա։ Մեկ թիվ հրապարակելով եւ անիմաստ ինչ որ հայտարարություններ անելով, որ ռեկորդային ցուցանիշն է, ինչ ռեկորդային ցուցանիշ։ Նախ եւ առաջին էլ եմ կրկնում, վարչապետի ասած բառերը, ինքը երբ որ պարլամենտում պատգամավորը ասում է 30-35 ավտո, բայց այս տարի ու կեսվա մեջ այս ռեֆորմը ինչ եղավ։ Այսինքն սա իրենց կարևորագույն ռեֆորմներից մեկն է, որ հասարակության ասում են, ժողովուրդ ջան, ձեր հաշվին, հարկերի հաշվին, մարդիկ նստած պատավատներով գնում են տուն, եւ դուք էլ այդ հարկերը վճարում եք։ Հիմա նույն վիճակն է։ Այսինքն ի՞նչն է փոխվել ստեղ։ Եվ հենց մի բան է, այդ դանյական նամակի վերաբերյալ վարչապետը գրառում է ամեն պատասխանելով մեն նման մարդկանց, ովքեր այս հարցը բարձրացան, են ասում են, որ ամեն ինչ շատ լավ է եւ աննախադեպ ցուցանիշներ։ Աննախադեպ կներ այն երկու, երբ որ իր խոստումը կատար էր, երբ որ Հայաստանում իրոք մնար 30-40 պետական ծառայական մեքենա, եւ ոչ ես, ոչ էլ նման տարբեր գործիչներ չեն կարող այս հարցը բարձրացնել։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանի ծառայական ավտոմեքենաների կրճատման մասին ռեֆորմի խոստումը համարում եմ չիրականացված եւ կերծ։ Չկա նման տվյալ իմ մոտ, ընդհանուր քան մեքենա, բայց իր ներկայացված ցուցանիշով կրճատվել է 440 նախկինից։ Հիմա մենք պետք է հարց ուղղենք եւ սպասում ենք արձագանքներին, թե ի՞նչ մեքենաներ են 440 մեքենաները։ Սա մեքենաների մասով երկու անդրադարձել կա, որ ուզենա այսօր անել, որը հարցը չի բարձրացվել։ Նայեք, պարգևավճարների համակարգը, հա, բոլորս գիտենք եւ լսել ենք, որ կառավարությունը, վարչապետը, նախարարների, փոխնախարարների, մարզպետների աշխատավարձը ոչ թե բարձրացրել է, որովհետեւ գործակցի մասին օրենք ազգային ժողովի փոփոխության չի ընդարձվել, այլ պարգևավճարային ֆոնդի եւ պարգևավճարների հաշվին տվյալ անձնավորությունը ստանում են ավելի մեծ գումար, քան օրենքով նախատեսված իրենց աշխատավարձն, այսինքն պարգևավճարների հաշվին։ Հիմա հարց է առաջանում, որ օրենքի շրջանակում վարչապետը, իրավազորը պետական բարձրաստիճան պաշտոնյաներին տարի 12 ամիս պարգևավճար տա, կրկնակի, երրակի, որպեսզի իրենց աշխատավարձի այդ ստացման քանակը դառնա 1.5 միլիոն դրամ կամ 1 միլիոն դրամ, ասենք օգտախարանելու։ Կա նման օրենք, որը թույլատրում է տարի 12 անգամ կամ 20 անգամ պարգևավճարներ տալ նույն մարդուն պետական բյուջեի հաշվին։ Եթե կա նման օրենք, ապա հրապարակեն, թող հրապարակեն, մենք տեսնենք։ Իսկ արգելողը։ Եվ նաև արգելողը։ Այսինքն դա իրենց խնդիրն է, ինձ պետք է բացատրեն ես, ինձ պետք է հասարակությանը հաշվետու լինեն, այլ գիտեք, sense բան։ Եթե տեսչյունը ստացվում է վարչապետը իրավունք ունի նախարարի տալ 50-ապատիկ պարգևավճար, եւ դա իր ցանկությունն է, ինքը գումարը գնա պետական բյուջեի։
ներկայացրեց, կամ եմ անվան թուրտվություն։ Ոնց է դա կարգավորվում, թող բարի լինեն, հասարակությանը բացատրեն։ Երրորդ հարցը, այդքան պարգևավճարների բարձրացումից եւ այլ հարցերից, վարչապետը իր աշխատավարձը բարձրացրել է թե չէ, ինքը դրա մասին չի խոսում, ինքը իրեն պարգևավճար տալիս է թե չէ, եւ ինքը այսօր պաշտոնապես թող հայտարարի, ինչքան աշխատավարձ է ստանում պետական բյուջեից, ինչքան պարգևավճար է ստանում, ինքը իր աշխատավարձը թողել է նույն գործակցի համաձայն, թե բարձրացրել է, այս հարցի շուրջը չկա, այսինքն ինչ է սա, պետական գաղտնիք է, մենք չգիտենք։ Երրորդը, ինքնաթիռի պահպանությունը, արդյոք այդ ինքնաթիռը կա, այդ ինքնաթիռի պայմանագիրը կգրվել է, ինքնաթիռը գնվել է, ի՞նչ է դեր ունեցել, վարչապետի կողմից չկա որևէ հստակ պարզաբանում այդ մամուլում տեղ գտած նոր ինքնաթիռի գրման հետ կապված։ Հարցը սուղում է, որտեղ են այդ պայմանագրերը, արդյոք կա նման բան, թե դա սուտ և կեղծիք է, եթե կա, ապա որ կամպանիայից են գնում այդ ինքնաթիռը, ինչ արժեքով և ոնց այդ ընթացակարգը իրականանում։ Բա բոլորը վարչապետ էին, բոլորը հրապարակում ասում էին, մենք պետք է իմանանք, մեր վարչապետը մեզանից գաղտնիք չունի, ոնց որ երեկ ինքը ասում էր, մենք գաղտնիք չունենք, ժողովուրդ ջան, մենք ամեն ինչ անում ենք ձեր աչքի առաջ, հիմա աչքի առաջ հարց, որտեղ է ինքնաթիռի մասին այս պատմության հետևանքները և փաստաթղթերը, և արդյոք դա իրական է, թե ոչ, եթե չի հերկվել, մենք ունենք մտածելու տեղ, որ կարող է սա իրական է, և եթե իրական է, ապա թող հրապարակեն ու ի՞նչ է դնում այդ ինքնաթիռը, ինչ արժողության։ Այս հարցերն են, որոնք պետք է բարձրաձայնվեն մեր հասարակության կողմից, և կարծում եմ այս հարցերը հենց այն հարցերն են, որ խորհրդարանում պատգամավորները պետք է դեմ առդեմ վարչապետին ուղղեն, ոչ թե ինչ-որ հարցեր տան, որոնց պատասխանները բոլորս գիտենք, այլ հարցեր, որոնք հասարակությանը այսօր ուզում են։ Իհարկե ցավալի է, որ շատ հարցեր այսօր չի բարձրաձայնվում խորհրդարանում, բայց այդ եմ ասում, այս հարցերը հասարակությունը ուզում է լսել, այս հարցերի բարձրացումը պետք է արվի, որովհետև խոսել, մենակ թվել հրապարակել և դատարկ բաներ խոսելը շատ հեշտ է։ Եվ այդ 400 ավտոմեքենայի պատմությունը մենք չենք կարդալնա, եթե չլինեին այս փաստերը, որ Հայաստանի Հանրապետությունում կրկին պատահվակների քանակը բավական մեծ է, և այդ ռեֆորմը տապալված է, և դա կրել է ժամանակին ձևական բնույթ, ձևական խոսակցություններ, որպեսզի հասարակության անհատվածը, որ իրենց աջակցել է, շարունակեն իրեն աջակցել, շարունակեն ցույց տալ, որ այ տեսեք, մենք այնքան բարեկութ ենք, այնքան ժողովրդի ծոցից ենք դուրս եկած, որ հիմա ուզում ենք մետրոյով և հեծանիվով գնանք գործի, հիմա էլ ասենք անվտանգության բանն են մեջտեղ բերում, որ գիտեք, անվտանգության ես ինչ բաներ կան և այլ, գիտեք սա ծիծաղել է, ինչը որ իրենց ձեր չի տալիս, ասում են անվտանգություն, ինչը որ իրենց պետք է, ասում են օրենք, բայց խնդրեմ, էլ եմ ասում, արդյոք մեր աղքատպետությունը, որը միլիոնավոր դոլարներ վարկեր է վերցնում, և Փաշինյանի կառավարությունը, որը հրապարակներում նախընտրական քարոզարշավի խոստումներ էր տալիս, որ տեսեք, հեսա մենք բյուջեն եռապարկելու ենք, չգիտեմ ինչեր ենք անել, այսօր 150 միլիոն մենք ենք վերցնում, 60 միլիոն մենք ենք վերցնում, համաշխարհային բանկ, ասիական բանկ, մենք պարկերի նորից վերցնում ենք, այսինքն ի՞նչն է փոխվել այս դեպքում, որտեղ է անահատել աճը, որտեղ է տնտեսական հեղափոխությունը, որտեղ է աղքատությունը, որ դուրս պետքական մարդկանց գլխներից կամ դուրս չգա, ի՞նչ է ամանորյա տոնածառով ու Բրեգովիչի համերգով ենք մենք մարդկանց ոգևորելու։ 2020 թվականը լինելու է բավականին ծանր տարի արտաքին քաղաքական գործընթացներից մինչև ներքին քաղաքական գործընթացներ, գիտեք հունվարի 1-ից ապրանքներ են թանգանում, գազի գինը ապրել ամսից հավանական է, որ կբարձրանա, տարբեր խնդիրներ, և այս խնդիրները թողած, այս խնդիրները ուրեմն մի կողմ դրած, նույնիսկ այն խնդիրները, որ երեք օր առաջ գնդակոծում էին Բաղանիսն ու Կոթին ճանապարհների վրա ընկրակում, Կիրթալիևի, այսպես ասած, և մեր հակառակորդը ցույց է տալիս, թե ինչքանով է խաղաղասիրական, և ցույց է տալիս, թե Ղարաբաղի հարցի որ տարբերակներին համար ընդունելի,
երբ որ կրակում է Հայաստանի Հանրապետության սահմանամերձ գյուղերի վրա, վարչապետը խոսում է իր աղջկա մեքենայի դեմման և իր աղջկա մեքենայի դուռը բացել փակելու մասին։ Հասկանում եք մենք ու ենք ասում։ Եվ ամփոփելով խոսքս ասեմ, որ անլրջությունը, անմակարդակությունը և այն, ինչ որ հրամցվում է որպես դեմոկրատիա, ինչ որ հրամցվում է որպես ազատ խոսք և ժողովրդին մոտ լինելու հա, հանգամանք, դա ուղղակի այսօրվա դրությամբ անլրջություն է և չի կարող նույնիսկ լուրջ ընդունվել։ Եվ ամենավերջին փաստն էլ ասեմ, երբ որ երեք ամացանցում հայտնվում է Փաշինյանի ընտանիքի փախուստը, հա, այդ վիդեո ռոլիկը, ասենք ում են ուզում խաբեն կամ ում են ուզում էշի տեղում, հա, ասենց ասեմ։ Ասենք ով չգիտի, որ կառավարական դաշնակից վարչապետը չի կարող փախնել, որովհետև կա ծառայություն, այդ ծառայությունը իրեն բնականաբար թույլ չի տալու միայնակ այլ ընտանիքով ինչ-որ երթևեկի գնա։ Պարզ է, չէ՞, որ դա կրկին անգամ սերիալային շոու է և այդ շոուի մարդիկ պետք է ծափահարեն, ասեմ, վայ, տեսակ։ Այդ մուլտիկների երաժշտությունների մեջ է դրած, ասենք, չգիտեմ, էլի, անլրջությունը, անլրջություն, ավելավել պարոն վարչապետը թող պատասխանեց հարցերին, այդ մեքենաները 440 որ կրճատվել են ինչ մեքենաները, թող պատասխանի ինչի Հայաստանում իր ասած 30-35 մեքենայի փոխարեն այսօր հարյուրավոր մեքենաներ են, միայն Պեկում ասում են 160 ծառայողական մեքենաներ են, մենակ իր աշխատակազմում 55 մեքենա է, և ազգային ժողովին ասած այդ մեքենաները, ինչ մեքենաներ են, դեռ մենակ մի հատ սպրինտեր, որը հասկանալի է ազգային ժողովի աշխատակիցների համար, մնացած ու են 31 կիլոները, ում են սպասարկում, բացում ենք կրճատել ենք, ասենք կարող ենք 20 մեքենա կրճատել, բայց մնացածը կա։ Սա է շնորհակալություն եմ այդ նկարի ֆանտոմ ուրախ ամանոր և հուսով եմ, որ 2020 թվականը կլինի վճռորոշ և վճռական տարի Հայաստանում իրական ժողովրդավարության հաղթանակի համար։ Շնորհակալություն։